Ինչ կա իմ համալսարանական պայուսակի մեջ։ Այս գիրքն է, այս տերմոսը։ Ես ունեմ սենց փոքրիկ լույսիկ, սենց պարֆումերիա, որի մեջ ես պահում եմ շատ տարբեր իրեր, օրինակ, այս կոնֆետները։ Հնդկական դուխի, մաման է ինձ տվել, ես չեմ օգտագործում։ Ատամի թել, բրոշկա, շուրթերի բալզամ, ինձ թվում է բոլոր աղջիկները ունեն։ Փոքրիկ տոնալնի կրեմ, փոքրիկ highlighter, երկու բումաժնիկ ունեմ։ Ուրեմն սա մեր համալսարանում տենց միջոցառում էր, ես կարտոշկաներ և ստիկերներ շատ եմ սիրում, ես ամեն ինչ հավաքել եմ ուղղակի։ Ունեմ կարմիր պամադա միշտ, զոնտիկի չեխոլ, Կիտկատի թուղթ, սրանք շուրթերի բան են, թափանցիկ գլոսեր են, և այս մեկը կարմիր պամադա է, էլի, պլանավորման համար նախատեսված սենց փոքրիկ բլոկնոտ է, դեմքի կրեմ, սրա անունը ի՞նչ է, ստեղ են քսում, եղունգ կտրիչ, սենց շուրթերի, և այսօրվա համար այսքան, այնտեղ մի երկու անձրոցիկ էլ մնաց։